2016 թվականի սեպտեմբերի 1-ից ապա ոլորտում վարորդների ինքնուրույն համաձայնեցված հայտարարագրի լրացման միջոցով կարող են գրանցել արդեն մինչև 100 000 դրամ վնասով ավտովթարները, նախկինում գործող 50 000 դրամի փոխարեն։ Նշենք, որ համաձայնեցված հայտարարագրի միջոցով կարելի է գրանցել պատահարը, եթե պատահարին մասնակից են միայն 2 ավտոմեքենա և վնասը պատճառվել է միայն այդ ավտոմեքենաներին կամ դրանցից մեկին։ Պատահարում ներգրաված 2 ավտոմեքենաների համար առկա է գործող ապապայմանագիր։ Վարորդներից մեկը ամբողջական ընդունել է իր մեղավորությունը, տուժող վարորդի պահանջը մեղավոր վարորդի նկատմամբ չի կարող գերազանցել 100 000 դրամ։ Շատ դեպքերում անհրաժեշտ է, որպեսզի վարորդները ձեռնարկեն հետևյալ հաջորդական գործողությունները։ Առաջին, առնվազն 3 անգամ լուսանկարահանեն բախված մեքենաների փոխադարձ դիրքերն ու վնասվածքները։ Երկրորդ, լրացնեն ու ստորագրեն համաձայնեցված հայտարարագիրը։ Երրորդ, ազատեն ճանապարհի երթևեկելի մասը։ Նշված դեպքում անհրաժեշտ է, որպեսզի վարորդները տեղի ունեցած պատահարի մասին հեռախոսով տեղեկացնեն մեղավոր վարորդի ապահովագրական ընկերություն, ներկայացնելով համաձայնեցված հայտարարում լրացված տեղեկությունները։